Այսօր նոր ուսումնական տարվա առաջին օրը Երևանի քաղաքապետ Գագիկ Բեգլարյանը այցելեց Արտաշես Շահինյանի անվան պետական համալսարանին առընթեր ֆիզիկա-մաթեմատիկական միջնակարգ դպրոց։ Քաղաքապետը ողջունեց իրեն հարազատ դպրոցի աշակերտներին և շնորհավորեց սեպտեմբերի 1-ի կապակցությամբ։ Սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ և հարգելի ծնողներ, նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս գիտության և դպրության այսօրվա առթիվ։ Ես համոզված եմ, որ Հայաստանում, Երևան քաղաքում սեպտեմբերի 1-ը բոլորիս համար ամենակարևոր և ամենահուզումնալից տոներից մեկն է։ Համոզված եմ Նավասարդյանի այն խոսքերին, որ հույսով եմ եկել այն դպրոցը, որտեղ ավարտել եմ ինքս։ Ես հույս ունեմ ոչ թե միայն այս դպրոցի երեխաների հետ կապված, հույս ունեմ Երևան քաղաքում 201 դպրոցի և ընդհանրապես հանրապետության մեր բոլոր աշակերտների հետ։ Քաղաքապետը հավատացրեց, որ Հայաստանում կրթությունը բարձր մակարդակի վրա է և համոզմունք հայտնեց, որ ապագա սերունդը պետության համար անելու է այն ամենը, ինչը չի ստացվելու պետական այրերի մոտ։ Այս տարի Կրթության և գիտության նախարարության կողմից հաստատվել է հայ ուսուցչի երդումը, ուստի ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցի ուսուցիչները, չխախտելով կարգը, քաղաքապետի ներկայությամբ մասնակցեցին երդման արարողությանը։ Կրթության և դաստիարակության չափազանց պատասխանատու և պատվաբեր ճանապարհը հանդիսավոր երդվում եմ պատվով կրել ուսուցչի բարձր և վեհ կոչումը։ Երդվում եմ։ Երևանի քաղաքապետը լրագրողների հետ զրույցում վերհիշեց իր առաջին սեպտեմբերի 1-ը, նշելով, որ իր համար այդ օրը միշտ եղել և մնում է ամենասիրելի տոներից մեկը։ Շատ մանրամասնություններ չեմ հիշում, բայց հիշում եմ, որ առաջին դասարանը բոլորիս համար առաջի օրը սեպտեմբերի 1-ը հեքիաթային օր է եղել և մենք յուրաքանչյուրս, երևի դուք նույնպես, հաճախել ենք դպրոց, չպատկերացնելով ուր ենք գնում։ Մենք հասկացել ենք, որ տանը բոլորը ուրախ են, բոլորը պատրաստվում են մի արարողության, բայց ամենակարևորը չենք հասկացել, որ դա կյանքի դպրոցն է, առաջի քայլն է դեպի մեծ կյանք և շարունակվում է արդեն 40 տարի։ Այն ժամանակ ավելի շատ հետաքրքիր էր, մենք բոլորս հաճախում էինք դպրոց ոչ միայն ծնողների հետ, այլ տատիկ-պապիկների հետ։ Մեծ տոնախմբություն էր։ Գիտեք, ես ունեցել եմ 2 սեպտեմբերի 1, իմ համար շատ հետաքրքիր է, որովհետև առաջին դասարանը գնացել եմ մինչև 8-րդ դասարան համար 33 Նալբանդյան դպրոց, 8, 9, 10-րդ դասարանները սովորել և ավարտել եմ ֆիզմատ դպրոցը, այս դպրոցը։ Խոսելով դպրոցների ներկայիս խնդիրների մասին, Երևանի քաղաքապետը նշեց, որ ամենակարևորը դպրոցաշինության խնդիրն է և ներկայումս Երևանի քաղաքապետարանը կոնկրետ քայլեր է ձեռնարկում այդ ուղղությամբ։ Սկսել ենք մենք մեր մանկապարտեզներից։ Մատաղ սերնդի հետ կապված յուրաքանչյուր, ոչ թե միայն ես, յուրաքանչյուր պետական այր պետք է անի ամեն ինչ, որպեսզի մենք ունենանք ապագա։ Գագիկ Բեգլարյանն այցելեց նաև իրեն հարազատ դպրոցի դասարաններ, զրուցեց աշակերտների հետ։ Նշենք, որ այս տարի քաղաքապետարանի ներթակայության տակ գտնվող 201 դպրոցներ են այցելել շուրջ 9700 առաջին դասարանցիներ։ Լուսինե Հովհաննիսյան, Հովիկ Գրիգորյան, Սլաք AM։